Արդեն 4-րդ տարին է, ինչ երկերքոցը մայիսյանս հաղթական օրերին շնորհավորում է մեր ժողովրդին եւ հնչեցնում տոնական երգեր, բայց այս տարվա մայիսն առանձնահատուկ է։ Մեկ տարի անց հայոց ցեղասպանության եւ հայրենազրկման 100-րդ տարելիցն է։ Եվ այսօր ավելի քան երբևէ մենք ի հեճուկս չարի եւ ի փառս բարու հաղթանակի ել ավելի ուժգին, ել ավելի խրոխտ պիտի թնդացնենք հայ երգը։ Թե ինչպես 1918 թվականին մենք վերագտանք ապրելու կամքը, դիմակայեցինք թշնամուն, դուրս շպրտեցինք նրան մեր հայրենիքի վերջին կղզյակից եւ մեր ցաքուցրիվ բեկորներից նորից պետություն կերտեցինք, հայտնի է բոլորին, այդ մասին շատ է խոսվել եւ դեռ կխոսվի։ Բայց պատմական հիշողություն ոչ թե նպատակ է, այլ միջոց է, որ պիտի տանի ազգային ինքնակենտրոնացման ու ինքնամաքրման անաչառ ու սթափ հայացքով գնահատելով մեր տեղն ու դերը այս մեծ աշխարհում։ Մեր նորագույն պատմության հերոսամարտերի մեջ առանձնանում է Սարդարապատը, որպես երկարատև պարտությունների քուրայում թրծված հաղթանակ։ Սարդարապատը ազգային գոյատևման մեծ հերոսամարտ էր, ազգային միասնության զարթոնք, երբ մեծավորները մոռացան իրենց մեծությունը, փոքրավորները իրենց փոքրությունը եւ կանգնեցին կողք կողքի։ Սարդարապատը մի ահազանգ էր, որի ղողանջները այսօր էլ լսվում են մեր հայրենիքի սրբազան սահմանների այն կողմից։ Եվ այսօր ավելի քան երբևէ մենք պարտավոր ենք այնպես ապրել, այնպես զորացնել մեր երկիրը, որ մեկընդմիշտ լռեն այդ չարագույժ ղողանջները։ Ուրեմն եկեք որդիական երախտագիտության ու հպարտության զգացումով փառաբանենք Սարդարապատի հերոսներին, որը նույնն է թե մեր ողջ ժողովրդին։ Եթերում տոնական երգերքոցն է Սարդարապատի հերոսամարտի 96-ամյակին նվիրված հաղթական երգերով։ Սարդարապատ, խոսք Պարուս Սևակի, երաժշտությունը Էդգար Հովհաննիսյանի։ Ձեզ հետ էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինվորական երգի Մոսկովյան միջազգային մրցույթ փառատոնի կրկնակի գլխավոր մրցանակակիր Զորական անսամբլը, գեղարվեստական ղեկավար Արամ Գալստյան։ 1988-ի փոթորկուն օրերին, երբ օպերայի հրապարակում հնչեց այս երգը, թվաց թե Սարդարապատի ոգին էր թևածում օդում։ Միասնության այդ զգացումն այդ նույն ուժով եղել էր այդ օրերից 70 տարի առաջ, 1918-ին։ Այս երգը վերականգնեց ժամանակների կապը եւ լավագույններին կոչեց իմարդ։ Գուսան հայկազուն, հայեր միացեք։ Երգում է Արամեն։ Հայեր միացեք, հայեր, Արցախն է
Երևանի պետական համալսարանի պատմական ֆակուլտետի դեկան Էդիկ Մինասյան։ Գուսան Հայկազունի այս երգը, խրոխտ երգը ստեղծվեց Արցախյան պատերազմի օրերին, հերոսական պայքարի օրերին։ Եվ այս երգի մեջ իսկապես Սարդարապետի ոգին էր։ Ոգի, որի հիմնական դասը, պատմական դասը մեր գոյապայքարի համար հերոսամարտներ, որի արդյունքում մենք կարողացանք իսկապես հաղթանակով ավարտել այդ գոյամարտը, մեր հաղթական իրավունքը ապահովել այս փոքրիկ ու մի պատար հողի վրա։ Երկրորդ եւ ամենակարևոր խորհուրդը դա մեր միասնության խորհուրդն էր։ Մեր հայրենական պատերազմն էր Սարդարապետը, ինչպես Արցախյան ազատագրական պատերազմը։ Մեր ժողովրդի միակամության հաղթանակն էր, միաբանության հաղթանակն էր եւ պատահական չէր, որ խոսքերի մեջ հնչում էր ուսուսի տված մեր միասնության գաղափարը, որի արդյունքում մենք կարողացանք ապահովել հաղթանակը, հաղթանակ մեր դարավոր ոսոխի դեմ։ Եվ մյուս կարևոր եւ ամենաանհրաժեշտ դասը մեր անկախ pedagogical ծնունդն էր, այսինքն վերակերտումը նորից, որը հրաշք էր, որ իրականացվեց 1918 թվականին եւ աստեղ էլ Արցախյան ազատագրական պատերազմի օրերին։ Այլ կերպ ասած, հենց Սարդարապետի ոգին էր, որ հաղթեց, իսկ պսակեց հաղթանակով Արցախյան հերոսամարտը։ Եվ Գուսան Հայկազունը լինելով այդ պատերազմի հենց ասեմ, որ Արտաշատի երկրապահ ջոկատի ազատամարտիկ երգը ստեղծեց հենց այդ ոգով եւ այդ ոգով էլ առաջնորդվեցին մեր հերոսներն ու ապահովեցին մեր փառավոր հաղթանակը այդ օրերին։ Շերամին բոլորս գիտենք, որպես նաև մեծ սիրերքակի, բայց նրա ստեղծագործությանը խոր չէր նաև հայրենասիրական մոտիվը։ Ավելին իր աշխուժ հորեղբոր Ջամալիի երգերի ազդեցությամբ գրում է խրոխտ երգեր, որոնց շարքում առանձնանում է Զորավար Անդրանիկին նվիրված երգը, որը սովետական տարիներին չէր իջնում մարդկանց շուրթերից, բայց հասկանալի պատճառներով մարդիկ չէին համարձակվում հրապարակավ երգել։ Շերամ Անդրանիկին երգում է Վարդան Բադալյան։
Հայկական հարցի հայոց ցեղասպանության պատմության բաժնի վարիչ Արմեն Մարուքյան։ Շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհավորել մեր ամբողջ ժողովրդին մայիսյան հերոսամարտերի 96-րդ ամյակի կապակցությամբ։ Այդ դուք նշում եք Սարդարապատ, բայց դա սկիզբն էր եւ մենք մի ամբողջ ուրեմն ճակատամարտերի շարք տվեցինք եւ թե Բաշապարանի եւ թե Ղարաքիլիսայի ճակատամարտերի բացակայության դեպքում մեր գոյամարտը հաջողությամբ չէր ավարտվի եւ Սարդարապատը դա մեծ եղեռնի դասն էր, որ մեր ժողովուրդը քաղեց եւ հասկացա, որ եթե այդ պահին ոտքի չկանգնի եւ չկռվի իր գոյության իրավունքի համար, վերջին իր հողակտորի վրա շարունակվելու է ցեղասպանությունը եւ ոչ միայն այդ գաղթականությունը, որ արևմտյան Հայաստանից մի կերպ հասել էր Արևելյան Հայաստան, այլ նաև արևելահայությունը ոչնչացվելու էր։ Եվ փաստորեն այս դասը մենք փայլուն ցույց տվեցինք մեր հակառակորդին, մեր ոսոխին, պարզապես Սարդարապատի եւ մյուս մեր հերոսամարտերի դասը հետեւյալն է, իմ կարծիքով, որպես պատմաբանի, որ մեր ժողովուրդը պետք է թույլ չտա, որ դանակը հասնի ոսկրին, որ մենք մղենք գոյամարտ, մենք պետք է կանխատեսենք այդ սպառնալիքները, այդ վտանգները եւ նախորոք քայլեր ձեռնարկենք մեր նորմալ եւ ուրեմն ծաղկուն ապագայի համար։ Շնորհակալություն։ Ադանայի ողբը երգը առաջին անգամ հանրությանը ներկայացրել է հայ տոհմիկ երգի երախտավոր Հայրիկ Մուրադյանը։ Մյուս երգը կոչվում է Հայ Ֆիդայիններ։ Հայ Ֆիդայու մասին ասվում էր, որ նա իր բարոյական նկարագրով բարձրագույն կետն էր մարդկային առաքինության։ Ադանայի ողբ եւ Հայ Ֆիդայիններ երգում է Ալլա Լևոնյանը։ Motorats nangut,
ֆիդայիներ, ջան ֆիդայիներ, ձեր մայրերը, ձեզ հուրաբա։ Պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյան։ Ես նույնպես բոլորի շնորհավորում եմ այս փառապանծ տոնի կապակցությամբ։ Որպես պատմաբան լսելով այս երգերը միշտ զարմանում եմ, թե ինչ ճիշտ ժամանակին են ստեղծված այդ երգարվեստի նմուշները եւ նրանցից յուրաքանչյուրը մի ամբողջ էպոխա են արտահայտում։ Տեսեք, ֆիդայական երգերից, երբ որ 19-րդ դարի վերջին հայությունը նետվեց կրակների մեջ, հայ ազատամարտն սկսվեց, վերելքներ, վայրեջքներ, Ադանայի կոտորած 9 թվական, տրամաբանորեն Անդրանիկի կռիվներ, սավառնում է նրա գաղափարը ամենուր Արևմտյան Հայաստանում եւ դրա տրամաբանական վախճանը 1918 թվականի մայիսյան հերոսամարտեր եւ հայոց պետականության վերաստեղծում։ Գիտեք, երգարվեստը զարմանալի մտածողություն է։ Երբեմն մարդուն ստիպում են լռել, չխոսել հայերեն, իրերի բերումով նա մոռանում է իր մայրենին, օրինակ ես վերջերս Ուրուգվայում եւ Արգենտինայում էի, ցավալիորեն մեր 90 հազարանոց համայնքը հիմնականում իսպանախոս է, բայց մի համերգի ժամանակ բոլորը ֆիդայական երգերը երգում էին։ Անխտիր բոլորը խոսքերը գիտեին։ Եվ Արևմտյան Հայաստանում երբ մեզ լռեցնում էին խոսել հայերեն, բայց մեր պապերն ու տատերը մրմնջում էին հայերեն երգը, օրորոցայինը, հեղափոխական երգերը, երգարվեստը չէին կարողանում խեղդել։ Երբ որ Սարդարաբադ երգը լսեցի, ես հիշեցի 7-րդ դասարանում Ջավախքում, երբ մեզ արգելված էր հայոց պատմություն ուսումնասիրել դպրոցում, Սեդրակ Չոբանյանը 7-րդ դասարանում մեր երգի դասատուն սովորեցնում է այս երգը, երբ հիմնականում չէինք հասկանում երգի իմաստը։ Երբ որ եկա Խորհրդային Հայաստան դարձա ուսանող, Սարդարաբադում լսեցի միանգամայն այլ ընկալում ունեցա այս երգի։ Իսկ հիմա երբ որ լսեցի հայ զինվորականի շուրթերից, ես հասկացա, որ 1968-ին կյանքի կոչած Էդգար Հովհաննիսյանի եւ Պարույր Սևակի այս երգը գրված էր անկախ Հայաստանի համար, որտեղ այս երգի մեջ կար պետական մտածողություն։ Այնպես որ երգը իսկապես պետական մտածողություն է, պատմություն է եւ մեզ միշտ դեպի խիզախումներ տանող ճանապարհ։ Թող միշտ հավերժ լինի հայ երգը։ «1918 թվականի մարտի վերջին թուրքերը գրավեցին Սարիղամիշը։ Ապրիլի կեսերին Անդրկովկասյան կառավարության թուրքամետ վարքագծի հետևանքով գրեթե առանց դիմադրության թուրքերին հանձնվեց Կարսը։ Անդրկովկասը ձևականորեն անկախ հայտարարվեց, բայց արդեն ուշ էր։ Անդրկովկասյան կառավարության ներսում եւ Սեյմում տիրում էր անհամերաշխության մթնոլորտ։ 1918 թվականի ապրիլին Ալեքսանդրապոլում հայոց ազգային խորհրդի նախաձեռնությամբ անցկացվեց քաղաքական խորհրդակցություն։ Որոշվեց բոլոր հնարավոր միջոցներով շարունակել երկրի պաշտպանությունը, սակայն հայությունը միայնակ ի վիճակի չէր դիմակայել թուրք զավթիչներին։ Մայիսի սկզբներին Բաթումում սկսվեցին թուրք-անդրկովկասյան հաշտության նոր բանակցություններ։ Սակայն ռազմական հաջողություններով ոգևորված թուրքերը նոր զավթողական պահանջներ ներկայացրեցին, ինչի պատճառով բանակցությունները կրկին մտան փակուղի։ Օգտվելով նպաստավոր հանգամանքից մայիսի 15-ին թուրքական զորքերը հանկարծակի հարձակումով գրավեցին Ալեքսանդրապոլը եւ առաջ շարժվեցին երկու հիմնական ուղղություններով։ Թուրքական զորքերի մի խմբավորում Ալեքսանդրապոլից շարժվեց դեպի Արարատյան դաշտ, Երևանը եւ Էջմիածինը գրավելու, իսկ մյուսը Ղարաքիլիսա։ Հայկական ազգային զորամասերն անկարող էին երկարատև դիմադրություն ցույց տալ զավթիչներին։ Հայ ժողովրդի գլխին նորից կախվեց ֆիզիկական բնաջնջման վտանգը։ Թուրքերին դիմակայելու համար կատարվեց հայկական զինված ուժերի վերադասավորում։ Ստեղծվեց Երևանյան զորախումբը, որի հրամանատարն էր գեներալ Մովսես Սիլիկյանը։ Արարատյան դաշտ ներխուժած թուրք ասկերները մայիսի 21-ին գրավեցին Սարդարապատ գյուղն ու կայարանը։ Հայ ժողովուրդը ազգային ազատագրական պայքարի ելավ, ուր վճռվելու էր նրա լինել-չլինելու հարցը։ Մայիսի 22-ի վաղ առավոտյան եկեղեցու զանգերի ղողանջների ներքո սկսվեց Սարդարապատի պատմական ճակատամարտը։ Սարդարապատի զորաջոկատը գնդապետ Դանիել Բեկ Փիրումյանի հրամանատարությամբ անցավ հակահարձակման։ Հայկական զինուժը հուշկու գրոհով հետ վերցրեց թշնամու կողմից 1 օր առաջ գրաված Սարդարապատը։ Թուրքերը մեծ կորուստներ տալով խուճապահար նահանջեցին մինչև Արաքս կայարանի մոտակա բարձունքները։
Իսկ մի քանի օր տևած համառ ու ծանր մարտերից հետո թուրքական 15 հազարանոց զորքը ջախջախվեց եւ սկսեց լեղապատառ նահանջել Գյումրու ուղությամբ։ Այս երգի տողերում կա եւ ցավ, եւ հերոսականություն։ Խոսք Ռուբեն Գևորգյանի, երաժշտությունը Դավիթ Ամալյանի, երգող Խաչքարեր, երգում են Դավիթ եւ Արմինե Ամալյանները։ Ասում են երկերն ասկիս, շատ վաղուց են երկվել, զանգերի ղողանջն արծաթ, շատ վաղուց են լռել, երկերը միշտ կերկվեն, զանգերը կհնչեն, կգան աշխարհ նորից, դարերի խորքից, Խաչքարերի սրբացած ծովանուտա մայրերի որդեգորույս քաղցրածային օրորի տակ երկելով ենք մենք մեռնում ծերունի հայկանան անվերցանն է հնչեցնում ու մինչև նոր հարություն հայացքը հարած Աստծուն հավերժի է մեզ կանչում ազգին դարերից եկած չվհատվես դու երբեք Բաբերի երկիրն այրի չես լքվի դու երբեք լինի երկիր անձայր կամ մի ողջ բոլորակ պաշտպանեմ կրծով հայրենիքի մանհակ մեր խաչքարերի սրբացած ծովանուտա մայրերի որդեգորույս քաղցրածային օրորի տակ երկելով ենք մենք մեռնում ծերունի հայկանան անվերջ ծանգն է հնչեցնում ու մինչև նոր հարություն հայացքը հարած Աստծուն հավերժի է մեզ կանչում հայացքը հարած Աստծուն հավերժի է մեզ կանչում ու մինչև նոր հարություն հայացքը հարած Աստծուն հավերժի է մեզ կանչում
Պատմության ինստիտուտի փոխտնօրեն Կարեն Խաչատրյան։ Մենք այսօր խոսում ենք մայիսյան հաղթական հերոսամարտերի սարդարապատի դասերից։ Բայց սարդարապատը դաս պետք է լինի նաև մեր հակառակորդների համար։ Դաս պիտի լինի բոլոր նրանց, ովքեր մտածում են, որ անպատիժ են մնալու։ Եվ պետք է նաև գիտակցեն, որ ապրիլին միշտ փոխարինելու է մայիսը։ Մեր հաղթական այս օրերին դա պետք է ընկալելի լինի։ Մենք պետք է նաև սարդարապատը ավելի բարձր աստիճանի դասենք եւ ցույց տանք, որ սարդարապատը լոկ հայկական երևույթ չէր։ Սարդարապատը ուներ համաշխարհային նշանակություն, ինչու, որովհետև այստեղ սարդարապատում, Բաշապարանում, Ղարաքիլիսայում մենք դիտում ենք որպես առաջին աշխարհամարտի ճակատներից մեկը, որտեղ հայությունը պաշտպանում էր դեպի Թիֆլիս, դեպի Բաքու գնացող թուրքական ոսոխին։ Եվ մենք իրոք պատերազմում հաղթանակած Անտանտի դաշնակիցն էին եւ հզորները դա պետք է չմոռանան։ Շնորհավորելով դարձյալ մեզ, մենք պետք է իրոք մենք դասեր քաղենք։ Դա միաբանությունն է, միասնությունն է, երբ ժողովուրդ, ղեկավարություն, հրամանատարություն, զինվոր, հոգևորական միասնական են։ Փառք սարդարապատի հերոսներին, փառք մայիսյան հերոսամարտի հերոսներին, կեցցե հայրենիքը պաշտպանողը։ Սարդարապատի ճակատամարտի օրերին հայ սպաները ոչ միայն առաջնորդում էին զինվորներին կենացմահու կռվի, այլև քաջության եւ հերոսության օրինակներ ցույց տալիս։ Գեներալ Մովսես Սիլիկյանը սիրում էր կրկնել հինավուրց սպայական երթումը. «Կյանքս հայրենիքիս, հոգիս Աստծուն, պատիվս ոչ մեկին»։ Մեր հայոց սպաներ, խոսք Արփինե Թադևոսյանի, երաժշտությունը Լեյլա Սարիբեկյանի։ Երգում է Լեյլա Սարիբեկյանը։ Խաչի զորության մի մեծ հավատով հույսով ու պատվով այս երգն եմ ասում ձեզ հայոց սպաներ հայ ժողովրդի դուք զորականներ զորությամբ լեցուն այս հողի վրա Զոհված տղերքի ոգին է հարկա Մեր միասնության ապրելով պահենք Ազատ ու անկախ Հայաստանը մեր հայոց սպաներ մեր զորականներ մեր խաղաղ կյանքի մեր հայոց ասկի կամքով սրբազան արդում մայրերի լույս աղոթքներով անկախությունը վաստակած սպաներ դու մանկան հոգու հեքիաթի հերոս ու հաղթող զինվոր մեր հայրենիքի ածնասով պաշտպան մեր հայոց սպաներ մեր
Էդիկ Մինասյան, Իսկապես երկը խրոխտ էր եւ շնորհավորում եմ բոլորիս նաեւ Լեյլա Սարիբեկյանին, մեկ անգամ չէ որ հիացել ենք նրա կատարմամբ եւ այս երկը նվիրված է 1918 թվականի Սարդարաբադի հերոսամարտին, քիչ առաջ արդեն ասված Մովսես Սիլիկյանի եւ մյուս սպայական կազմի նաեւ հերոսությանը, այսինքն կարող ենք նշել նրանց մեջ նաեւ Արամ Մանուկյանի դերակատարությունը, Դանիել Բեկ-Փիրումյանի եւ մյուս հերոսներին։ Մայիսյան հերոսամարտերի ամենամեծ խորհուրդը պետք է հանդիսանա մեր կանոնավոր բանակի եւ աշխարհազորային կամավորների միասնության հաղթանակը։ Իսկապես դրա արդյունքում էր, որ մենք Սարդարաբադում կռեցինք մեր փայլուն հաղթանակը։ Ոչ միայն սպայական կազմ, այլ մինչև վերջին զինվորը հերոսաբար հայրենի հողի համար կռվեցին եւ այդ միասնության հաղթանակն էր, որ ապահովեց մտավորականից սկսած մինչև գաղթականը զինվորը այդ միասնության հաղթանակը։ Եվ երկրորդ եւ ամենամեծ խորհուրդը նորից ազատ եւ անկախ Հայաստանի խորհուրդն էր, որ երևում է հենց այս խրոխտ հերոսական երգերում։ Պատահական չի, որ սպայական կազմի եւ զինվորների այս ոգեղեն սննդի եւ ոգեկոչման շնորհիվ էր, որ մենք փայլուն հաղթանակներ տարանք նաեւ դարավերջին Արցախյան ազատամարտի օրերին։ Ես նորից շնորհավորում եմ այս հաղթական երգերի հաղթարշավը կարելի ասել բոլորիս եւ ինգադի ունենանք, որ հենց այդ երգերն են, որ ոգևորում են եւ մարտի են կոչում։ Երգելով մեռնելու գաղափարը, այսինքն կռվի մարտնչելու գաղափարը մինչեւ վերջ տանելն էր։ Շնորհավորում եմ բոլորիս նորից։ այս երկում պատմվում է, որ երբ Էրզրումի լեռներից մի ձայն լսվեց, հայ սրտերը թունդ-թունդ ելան, ասես զենքի շաչյունից, եւ հայ շինականը, որ վաղուց զենք չէր տեսել, թողեց դաշտը եւ բահի տեղ հրացան վերցրեց ձեռքը։ Եվ հնչեց ֆիդայական հայտնի երթումը. այսուհետ իմ բարձը Հայաստանի լեռները կլինեն եւ իմ ամենամեծ բաղձանքը հայրենիքի համար մեռնելը։ Բարով արժանանամ հրեղեն գնդակի համբույրին։ Ձայն մը հնչեց, երգում է Հովանես Այվազյանը։ Աշոտ Մելքոնյան,
Այս փառահեղ երգը տարավ մեզ 1881 թվական բարձր հայք։ Այդ ժամանակ նշանավոր Սանասարյան վարժանի սաների ուժերով ստեղծվեց Արեմտայի ամենաուժեղ ազատագրական խմբակը, Պաշտպան հայրենյացը։ Եվ ձայնը հնչեց հայոց լեռներեն, ուզում եմ իմանաք այդ լեռների անունները, շատ գեղեցիկ են։ Այծպտունք, իսկ մյուսը Խաչափայտ, որտեղ կանգնեցված էր հայտնի Քրիստոսի խաչելիության փայտը։ Այսօր այդ լեռները անունները փոխել են։ Մեկը կոչվում է Փալանդիոքեն, մյուսը կոչվում է Դումլու։ Ես ուզում եմ, որ այս խրոխտ երգը մենք նորից բարձր հայքում մի օր երգենք, որ նորից այդ լեռները ստանան իրենց փառահեղ հայկական անունները՝ Այծպտունք եւ Խաչափայտ։ 20-րդ դարաշրջանի ֆիդայիներից էր Մենակը, որը զինված խմբեր է կազմակերպել եւ տարել Արևմտյան Հայաստան հայրենիքն ազատելու։ Ինչպես Նժդեհն է ասել, աստվածների եւ գերմարդկանց ճակատագիրն է լինել մենակ։ Մարտերից մեկում Ֆիդայի Մենակը իր զինակից ընկերների հետ հերոսաբար նահատակվում է եւ նրա մտերիմ ընկեր Նիկոլ Տեր-Վարդանյանը, որը հայտնի է Վանա Իշխան անունով, հերոսի հիշատակին գրում է այս երգը։ Մենակի հիշատակին երգում է Մկրտիչ Մկրտչյանը։ Հեյ նամարդի նման քեզ էլ գուլ տվեց ես անկուշտ ճամփան։ Հեյ վախ, հեյ աշխար, քեզ էլ գուլ տվեց ես ազիզ ճամփան, անձեր անվախճան։ Թե սաղ մնացինք ու հազար բարով կրցանք հաղթանակ բերել մեր երկրին, թե որ մեր երկրեն հազար արյունով կրցանք դուրս քշել վատթար դուշմանին։
Արմեն Մարուկյան, Սարդարապետը ցույց տվեց, որ հայ ժողովուրդը կարող է հաղթել, եթե ապավինում է իր սեփական ուժերին, եւ միայն բավարար չէ հաղթանակներ տանել ռազմի դաշտում, այլ պետք է ապահովել դրանց շարունակականությունը, ընդ որում պարտադիր չէ, որ սարդարապետները մեզ համար լինեն միայն ռազմի դաշտում։ Դա կարող է լինել եւ պետականաշինության, եւ տնտեսության զարգացման մյուս բնագավառներում։ Եվ մեր ժողովուրդը մինչ օրս ապահովում է այդ շարունակականությունը, ստեղծելով առաջին հանրապետություն, այնուհետև խորհրդային Հայաստանը, փայլուն փառահեղ հաղթանակ տանելով նաև մեծ հայրենականի տարիներին, ստեղծելով անկախ երրորդ հանրապետությունը եւ հաղթանակ տանելով նաև Արցախյան պատերազմում, բայց մոտենում է 2015 թվականը եւ ես կարծում եմ, որ վաղուց հասունացել է ժամանակը, որ մեր ժողովուրդը սարդարապատ տոնի նաև հայոց ցեղասպանության հատուցման հարցում եւ 100-րդ տարելիցը պետք է լինի իմ կարծիքով բեկումնային նաև այս ոլորտում։ Սարդարապետի հաղթանակը բարձրացրեց զորքի եւ ժողովրդի ոգին։ Հայրենիքի պաշտպանության համար ոտքի ելավ Երևանի ու Արարատյան դաշտի ողջ հայ բնակչությունը։ Հարյուրավոր մարդիկ անկախ կուսակցական պատկանելությունից, մասնագիտությունից, քաղաքական համոզմունքներից ու տարիքից ներկայանում էին զորամաս եւ կամավոր մեկնում ճակատ։ Գյուղացիները տրամադրում էին փոխադրամիջոցներ, փամփուշտ, սննդամթերք, մտնում աշխարհազորայինների շարքերը, փորում խրամատներ։ Հերոսամարտը ստացավ համաժողովրդական բնույթ։ Հայ ժողովուրդը համախմբվել, մի բռունցք էր դարձել, որովհետև յուրաքանչյուր հայ գիտակցում էր, որ ինքը մարտնչում է հանուն հայրենիքի, հանուն կյանքի ու ազգային արժանապատվության։ Արարատյան դաշտի ինքնապաշտպանության ոգին Երևանի դիկտատոր Արամ Մանուկյանն էր։ Նրա աննկուն կամքի եւ հմուտ կազմակերպչական ջանքերի շնորհիվ հայ ժողովուրդը հաղթեց։ Սարդարապետի ճակատամարտին գրեթե զուգընթաց ահեղ մարտեր մղվեցին նաև Բաշապարանում եւ Ղարաքիլիսայում։ Մայիսի 22-ին թուրքական մի դիվիզիա գրավելով Սպիտակը շարժվեց Բաշապարան, նպատակ ունենալով Երևանի վրա գրոհել հյուսիսից, մտնել Արարատյան դաշտ եւ Սարդարապետի մոտ հայկական զորամասերին հարվածել թիկունքից։ Ստեղծվեց հարվածային խումբ։ Հայկական զորամասը դրոյի հմուտ ղեկավարությամբ ոչ միայն կասեցրեց թուրքերի առաջընթացը, այլև խիզախ հակագրոհով փախուստի մատնեց թշնամուն։ Այդ կռիվներում հայերին օգնում էր Ջահանգիր աղայի եզդիական ջոկատը։ Մայիսի 24-ից 28-ը ահեղ մարտեր տեղի ունեցան Ղարաքիլիսայի մոտ։ Երկու կողմերն էլ ունեցան մեծ կորուստներ։ Չնայած թշնամին ի վերջո գրավեց Ղարաքիլիսան եւ շարժվեց առաջ, սակայն այնտեղ նույնպես հայերը ցույց տվեցին հիրավի հերոսական դիմադրություն։ Դա խոստովանել է հենց թուրք հրամանատարությունը։ Այսպիսով Սարդարապետի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերում հայ ժողովուրդը կարողացավ թշնամուն արժանի հակահարված տալ եւ վիժեցնել արևելյան Հայաստանը զավթելու ու տեղի հայությունը ոչնչացնելու երիտ թուրքերի ծրագիրը։ Մայիսյան հերոսամարտը ամբողջ հայ ժողովրդի հավաքական ուժի եւ ազգային միասնության հաղթանակն էր։ Ավելին, եղեռն տեսած, կյանքի ու մահվան եզրին կանգնած հայ ժողովուրդը ոչ միայն պահպանեց իր ֆիզիկական գոյությունը, այլև ստիպեց հակառակորդին հաշվի նստել իր հետ եւ ճանաչել իր անկախ ապրելու իրավունքը։ Սարդարապետը դարձավ հայոց նոր ժամանակների ավարայրը եւ հիմք դարձավ Հայաստանի անկախության համար։ Անդրանիկը մեր ժողովրդի համար ավելին է, քան սոսկը զորահրամանատարի կերպարը։ Նա ոչ միայն մեր նոր պատմության ռազմական մեծ գործիչներից էր, այլև համաժողովրդական հերոս, մարդ, որը դեռևս կենդանության օրերին դարձել էր լեգենդ։ Եվ նույնիսկ Սարդարապետի ճակատամարտին չմասնակցելը չստվերեց նրա գլխին փայլող լուսապսակը, որովհետև Սարդարապետի հաղթական ոգին թև էր առել հենց նման հերոսների շնորհիվ։ Աշուխ ռազմար Անդրանիկ երգում է Արսեն Գրիգորյան։ Sarı
Կաջանդրանի, կաջանդրանի Հելանցնի խանվող տալվորի Հայոց ասվի ալվանցավի Լապիների արժան մարդի Կաջանդրանի, կաջանդրանի Կաջությունը թվացմեց իր ողջ աշխարհին Խլատում անգարոտ մաղցին կուծենին Կաջությունը թվացմեց իր ողջ աշխարհին Խլատում անգարոտ մաղցին կուծենին Մենական դեր գարայ սարուք ու կողտի Ոսմանցին ավրել եք ու հոր խուպերտի Մենական դեր գարայ սարուք ու կողտի Ոսմանցին ավրել եք ու հոր խուպերտի Հելանցնի խմբով դալվորի Հայոց ասվի ալվան ծաղի Տապիների արժան մարդի Կաջանդրանի, կաջանդրանի Հելանցնի խմբով դալվորի Հայոց ասվի ալվան ծաղի Տապիների արժան մարդի Կաջանդրանի, կաջանդրանի Արհարություն հենից են դուր հայերում Անցին կերգին խմբին դարնանք մի մեզ տում Արհարություն հենից են դուր հայերում Անցին կերգին խմբին դարնանք մի մեզ տում Հենազանդինք մեր հավատքին մրասում Հայու աստված կաջության ծովանդրանի Հենազանդինք մեր հավատքին մրասում Հայու աստված կաջության ծովանդրանի Հելանցնինք խմբով դալվորի Հելանցնինք խմբով դալվորի Հայոց ասկի ալվան ծաղի Տապիների արժան մարդի Կաջանդրանի, կաջանդրանի Հելանցնինք խմբով դալվորի Հայոց ասկի ալվան ծաղի Տապիների արժան մարդի Կաջանդրանի, կաջանդրանի Կարեն Խաչատրյան Սարդարապետը հնարավորություն տվեց հայությանը դարմանել ցեղասպանության վերքերը։ Սարդարապետում մենք կարող ենք ասել ցեղասպանությունից հետո առաջին խոշոր հաղթանակը տոնեցինք թշնամու նկատմամբ։ Դա շատ կարևոր էր նաև հոգեբանորեն։ Անդրանիկին նվիրված այս երգից հետո մենք պարտավոր ենք եւս մի քանի անուններ նշել Մայիսյան հերոսամարտերի Սարդարապետի հերոսներին՝ Սիլիկյան, Փիրումյան, Նժդե, Նազարբեկյան եւ ես նաեւ անպայման ցանկանայի շեշտել այն հերոսներին, որոնք հայության կողքին էին Սարդարապետի օրերին։ Նրանց մեջ կային տարբեր ազգերի ներկայացուցիչ՝ ռուսներ, հույներ, Էլզաս լոտարինգիացիներ եւ ամենակարևորը մեզ դրակից, մեզ բարեկամ եզդի ժողովրդի զավակները, որոնք իրենց հրամանատարների Ջանգիր աղայի, Ուսուբեկի գլխավորությամբ հայության կողքին էին։ Մենք շնորհակալություն ենք ասում բոլոր նրանց, ով մեր կողքին էին, մենք գլուխ ենք խոնարհում մեր հերոսների պայծառ հիշատակի առջև եւ կոչ ենք անում նոր հաղթանակների։ Շնորհակալություն։
19-րդ դարի վերջի եւ 20-րդ դարի սկզբի հայ ազգային ազատագրական պայքարը տվել է մի շարք հզոր դեմքեր, որոնք սակայն իրենց համեստության պատճառով ստվերում են մնացել։ Նրանցից է Գուրգենը, Ագուլիսցի Գուրգենը, Բաղդասար Մալյանը։ Գուրգենի հիշատակին մեզ հետ Մարաթուկ ազգագրական համույթ։ Հասեք օգնության, Գուրգեն կզողնի, իսեր ազգության, ով հայեր, հասեք օգնության, Գուրգեն կզողնի, իսեր ազգության, հացան բացվեցան, կրնակին դիման, ու չատշնամին, հետին պրվեցան, հացան բացվեցան, կրնակին դիման, ու չատշնամին, հետին պրվեցան, Էջիկ Մինասյան, Լսեցինք ազատագրական պայքարի 19-րդ դարի վերջի 20-րդ դարասկզբի հերոսապատումի նվիրյալ անձանց վերաբերյալ երգեր Ֆիդայիների, Գուրգենի, նաև Արաբոն եւ շարքը շարունակենք Անդրանիկ, Գևորգ Չաուշ եւ մյուսներ, որոնց ազատագրական պայքարը իսկապես պատմական դաս հանդիսացավ հետագա սերունդների համար։ Հենց նրանց ուղակի ոգեղեն պայքարի արդյունքում էր, որ հաջողություն ունեցանք Սարդարաբադի հերոսապատումի օրերին, ինչպես նաև Արցախյան ազատամարտի օրերին։ Չմոռանանք, որ նրանց անուններով եւ ստեղծվեցին ազատագրական ջոկատներ Անդրանիկի, Գևորգ Չաուշի, Բյուսների, Արաբոյի եւ այլն, ինչպես նաև հենց նրանց ոգեղեն պայքարի արդյունքում էր, որ հաջողություն պսակեցինք մայիսյան հերոսամարտերի շարունակությունը, նաև մեր արցախյան հերոսամարտի օրերին։ Անդրաժեշտ է, որպեսզի մենք ունենանք գոնե ուղղակի մեզ արժանապատիվ ֆիլմ հերոսամարտերի նվիրված, հատկապես ֆիդայական ազատագրական պայքարի, Սարդարաբադի հերոսամարտի, Արցախյան ազատամարտի։ Այսօր մեզ խիստ անհրաժեշտ է նման ֆիլմեր ոգեղեն սնունդի համար, ժողովրդի նաև ոգեկոչման
առումով։ Եվ այս երկերի հաղթարշավը գալիս է լրացնելու նաև այս կարևոր բացը, որ այսօր գոյություն ունի, այսինքն սերունդ դաստիարակելու առումով։ Աշոտ Մելքոնյան, Սիրելի խորեն, քիչ առաջ դու հիշեցիր Մովսես Սիլիկյանի խոսքերը Սարդարաբադի ճակատամարտից առաջ։ Ես ուզում եմ այդ խոսքերը շարունակել։ Վերջին խոսքերը եղել են հետևյալ բառերը. Զինվորներ, հիշեք թիկունքում Սուրբ Էջմիածինն է։ Մի թույլ տվեք, որ թշնամին պղծի այն։ Եվ հայ զինվորը թույլ չտվեց, որ թշնամին պղծի Սուրբ Աթոռը, Մայր Աթոռը, մտնի Երևան։ Մենք հաճախ լինում ենք զորամասերում, նոր բանակ զորակոչված զինվորների հետ ենք խոսում ենք դաշտային հրամանատարների հետ, որոնք որ Արցախյան պատերազմի բովով են անցել։ Հանդիպում ենք նոր կուրսանտներին, որոնք որ արդեն մեր զուտ ազգային հայոց բանակի զինվորականներն են։ Իսկ ավագ սերնդից անցել է այդ շարունակականության խորհուրդը նրանց եւ արդեն մենք մեր զինվորականությանը տեսնելով զգում ենք, որ ունենք մեր իսկապես ազգային սեփական բանակը։ Ահա այդ խոսքերով դասախոսությունների ժամանակ միշտ դիմում եմ ես զինվորներին։ Ինչ եք դուք զգում, երբ գիշերն առաջին անգամ մարտական ծառայության մեջ եք լինում թշնամուց ընդամենը 200-300 մետր հեռավորության վրա։ Նրանք ասում են միայն պատասխանատվություն։ Ես հավատացնում եմ յուրաքանչյուր այն նորակոչիկ առաջին անգամ թշնամու դիմաց մեկ գիշեր անցկացնելուց հետո դառնում է տղամարդ։ Եվ նա հասկանում է ինչպես Սիլիկյանի զինվորները թիկունքում Գանձասարն է, Ամարասն է, Ղազանչեցոց եկեղեցին է, դարձյալ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինն է։ Ես կուզեի, որ մենք ծափարենք մեր զինվորականությանը, այն նրանց ներկայությունը, անկեղծ եմ ասում, ֆիզիկապես ինձ ճնշում է, որտեղ նրանք կենդանի պատմություն են։ Մեր խոնարհումը ձեզ։ Եվ մենք համոզված ենք, որ բացարձակապես այն մտայնությունը չկա մեզանում, որ այս սերունդը չի կռվելու։ Հիշեք բոլորդ, ամեն սերունդ ունենում է իր հերոսապատումները։ Ահա այդ սերնդին ապագա թող պատմությունը այնպիսի բախտ վիճակ հանի, որ նա ևս հպարտանալու հնարավորություն ունենա եւ հիշի, որ ինքն էլ տվել է իր Սարդարապատը։ Շնորհակալություն։ Կարեն Խաչատրյան, Ցավոք հայոց պատմության մեջ տխրությունները մի փոքր ավելի շատ են եղել նախորդ դարերում, թող այսուհետ հաղթանակները, ուրախությունը շատ ավելի շատ լինեն, եւ նշվեց նաեւ, որ հաջորդ տարի ողջ հայությունը առաջադեմ մարգությունը կնշի հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցը։ Բայց եկեք հիշենք, որ մի քանի տարի անց գալու է 1918 թվականի մայիսյան հերոսամարտերի Սարդարապատի 100-ամյակը եւ այդ ժամանակաշրջանում թող հաղթանակները զգացնել տան իրենց եւ Սարդարապատի 100-ամյակին մենք մեր ժողովուրդը կարողանա ասել, որ մենք մեր սերունդների արչեւ մեր սերունդը իր պարկը կատարել է եւ մենք դաստիարակելով մեր մատաղ սերնդին հայրենասիրական այս ոգով միշտ բարձր ճակատով, լայն ճակատով գնանք դեպի հայոց պատմության մեր ժողովրդի գալիք ապագա հաղթանակները։ Շնորհավոր բոլորիս։ Արմեն Մարուքյան, Ճիշտ նշեց պարոն Մելքոնյանը, որ այսօր մեր դահլիճում նստած են մեր մերօրյա անդրանիկները, դրաստամատ կանայանները, ինչը շատ ոգևորիչ է մեզ համար։ Զեյթունի 1895-ից 96 թվականների ապստամբությունը հայերի պատասխանն էր Համիդյան կոտորածներին։ Ապստամբությունն ավարտվեց հայերի կատարյալ հաղթանակով։ 1896-ի հաշտության պայմանագրով թուրքերը զորքերը հետ են քաշում Զեյթունից։ Խոսք Հարություն Չակրյանի, երաժշտությունը Տիգրան Չուխաջյանի, երգում են մեր երգիչները։ Ինչու գլուխ ծարել
1918 թվականին Սարդարապատի ճակատամարտի կրակները դեռ չէին մարել, երբ ծնունդ առավ առաջին հանրապետությունը։ Անհնարինը դարձավ հնարավոր։ Բացվեց հայոց մեծ երազանքի իրականացման առաջին արարի վարագույրը։ Այդ օրերից անցել է 96 տարի։ Այսօր մենք ունենք պետություն, հզոր բանակ, փայլուն երիտասարդություն եւ ամենակարևորը՝ ապրելու կամք։ Եվ եթե մեզ փորձում են սեղմել, մենք մի պահ միայն կծկվում ենք, բայց հետո արագորեն ամրանում, կարծրանում ինչպես ադամանդը։ Մենք հումորով ժողովուրդ ենք, բայց մեզ հետ կատակներ չի կարելի անել։ Մենք նվիրվել գիտենք, բայց չենք թողնի, որ մեզ նվեր դարձնեն։ Մենք նաև սխալվել գիտենք, բայց նաև հիշել, եւ այդ հիշողությունն է, որ մեզ պետք է օգնի այլևս երբեք չսխալվելու։ Մենք այս օրերին ազգովին տոնում ենք Սարդարապատի հերոսամարտի օրը, որն է այդ տոնի գլխավոր խորհուրդը։ Գնացեք մեր հայրենիքի դիրքերը պահող զինվորների մոտ եւ նրանք կասեն. մեր միասնությունը եւ ուժը։ Միայն միասնական ուժի դեպքում ամբողջությամբ կբացվի հայոց երազանքի վարագույրը։ Եթերում տոնական երգերքոցներ Սարդարապատի հերոսամարտի 96-ամյակին նվիրված հաղթական երգերով կհանդիպենք։